Վերջին 9 ամիսների ընթացքում մեր տարածաշրջանում եղել է ավելի քան 3000 երկրաշարժ։ Դրանցից միայն 12-ն է գրանցվել Հայաստանում, բայց թե Հայաստանի և թե ընդհանուր առմամբ ամբողջ տարածաշրջանի համար երկրաշարժերը անակնկալ չեն։ Տարածաշրջանին բնորոշ են 20-ից 25 տարի տարբերությամբ կրկնվող այսպես կոչված զույգ երկրաշարժերը։ Սպիտակի երկրաշարժից անցել է 25 տարի, և առանց խուճապի պետք է պատրաստ լինել հնարավոր ուժեղ երկրաշարժին։ Բայց դրանից պետք չէ վախենալ։ Ամբողջ աշխարհում կան պետություններ, որոնք չեն վախենում, այլ զգոն սթափ գնահատելով իրավիճակը, որ հնարավոր են ուժեղ երկրաշարժեր, հասարակության, պետության, բոլոր ուժերը ներդնում են այդ երևույթից պաշտպանվելու։ Այն որ պարբերական թույլ երկրաշարժերը լիցքաթափում են ավելորդ էներգիան, նվազեցնելով մեծ երկրաշարժերի հավանականությունը, առանձին դեպքերում համապատասխանում է իրականությանը, սակայն թույլ երկրաշարժերին այսօր Հայաստանը զգոն է վերաբերվում, հենց թեկուզ այն պատճառով, որ 88-ի ամառային աննորմալ մեծ թվով երկրաշարժերը ցույց տվեցին, որ դա կարող է մեծ ալիքի նախավերջին փուլը լինել։ Երևանի տարածքում Երևանի 4 բոլորը 10 րոպեի ընթացքում կարող է տեղի ունենալ 3 թույլ երկրաշարժ, այդ 3-ից 2-ը կարող են զգացվել։ Դրանք հիմնականում արտահայտվում են գմփոցի, պայթյունի և կարող են նաև երբեմն այնպիսի տպավորություն լինել, որ ինչ-որ ծանր բան ընկավ։ Դրանով սկսում և դրանով վերջանում է։ Հայաստանում ներկայումս սեյսմիկ վտանգը գնահատվում է 9 և ավելի բալ, մինչդեռ խորհրդային տարիների շենքերը կառուցվել են 7-ից 8 բալ սեյսմակայունությամբ, հետևաբար խոցելի են։ Հնարավոր երկրաշարժի դեպքում շատ վտանգավոր է Երևանի ներկայիս կառուցապատումը իր մեծ խտությամբ։ Սեյսմիկ նորմերում եղած ձգտել եզրույթը կառուցապատողին թույլ է տալիս վարվել սեփական ցանկությամբ։ 4 հարկի փոխարեն կառուցում են 9-ից 15 հարկանի բնակելի շենքեր, հարկավոր 50 սանտիմետրից 1 մետր հեռավորությունն էլ չի պահպանվում։ Ասում է, որ բնակելի թաղամասերի կառուցապատման նախագծերը մշակելիս պետք է ձգտել պարզ կառուցապատման հնարավորինս լայն փողոցներով և մարդկանց բնակեցման փոքր խտությամբ։ Այսինքն Երևան քաղաքում բոլորս ենք տեսնում, որ ունենք ուղիղ հակառակ պատկերը։ Նորակառույցներն ըստ մասնագետների ավելի սեյսմակայուն են, բայց շենքերի նման խտության դեպքում միևնույնն է, վտանգն առկա է։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։